Հետո Գոռ, մտադրությունդ չփոխեցի՞ր գնալու հետ կապված։ Ապե Ինյանանցի կոմբինացից կախեմ գարձի րոպե, էլի։ Ո՞ւր գնալու, Մերի։ Մեր անլվայի և Բինայի եղբոր նշանադրությանը։ Դե հերիք ա էլի, էդ աղջկան ինչի եք էդքան ասում անլվա։ Լիշ բը ես մի 1000 անգամ էդ աղջկան տեսել եմ լողանալուց։ Դուք ձեր կլիպի մեջ չեք տեսել էդ աղջիկը, որ լողանում ա։ Մերի! Վայ, Գոռ, վախեցա։ Ընկեր, ես է վախցա։ Այդ ամեն ինչը ինա դու ես ասում։ Ինա դու ես ասում, մի հատ թաթալոշում ես, սթրվում ա տեղը։ Լսի, չգիտեի, որ դրանց նշանադրության փաստը քեզ այդքան հունից կհանի։ Մերի ջան, էդ ինչ ես սկսում, ցավդ տանեմ։ Մի քիչ տակը պահի, վերջում ես է կսեմ, էլի։ Որովհետև էդ Նոյը Բինայի աղբերը չի։ Իհարկե, Նոյը Բինայի աղբերը չի։ Նոյը Սեմի, Քամի, Հաբեդի հերն ա, նավի տերը էլի։ Որովհետև, Գոռ, չես կարող հաշտվել այն մտքին, որ անլվատ նշանվում ա։ 1000 անգամ ասել եմ, էդ մի քիչ կամաց մտածեք, լսվում ա։ Լավ, կյանքս, մի բորբոքվի։ Ուզես թե չուզես, դու պիտի ընդունես մի օր այդ փաստը։ Ապե ինձ կոպեկ կտաս։ Ես ընդունելու բան չունեմ։ Ջեբերդ նայ, ինգեր, ջեբերդ։ Պիտի ասեմ, որ ինձ Ասում եմ, ջեբերդ նայ, ինձ մի նայ։ Օրինակ, ես շատ կուզենայի, ինձ շատ հետաքրքիր կլիներ, թե այդ անլվաները ոնց են կազմակերպել իրենց նշանադրությունը, հատկապես տիկին Անահիտի գլխավորությամբ։ Էդ իրանց գործերն ա, ինչ գործ ունեք, եկեք պարկեք, անցեք ձեր գործին։ Չտվիր էլի դրանից սկսեմ։ Գիտես չէ, ես կոմբինացիայի կապուտն է ունեմ ծաղկավոր, չեմ հագնում, կարամ տամ դու հագնես։ Անգոր, չպատասխանեցիր հարցիս։ Երանի քեզ, Մերի, հազար երանի։ Գոռ, ես քեզ համար ինչ անեմ, միևնույն ա, չէ՞, մի հատ վրաս էլ չես նայում։ Մերի ջան, ցավդ տանեմ, ես տե եմ, արխային, ես կնայեմ, մեռնեմ ջանի։ Լավ, կյանքս։ Արի մոռանանք, հա, դրանց։ Ես էլ եմ կարծում, որ Նոր տարին նենց տոն ա, որ պիտի անպայման տանը դիմավորես ընտանիքի անդամների հետ։ Ճիշտ ա ասում։ Համ էլ ով են դրանք, որ պետք ա մենք տնից կտրվենք, գնանք դրանց հետ Նոր տարին դիմավորենք։ Հաստատ ճիշտ ա ասում։ Մի քիչ շատ չվերցրին իրանց վրա։ Ախպեր, եթե ուզում եք ինչ-որ բան իրար հետ դիմավորեք, հավաքվեք ուսուցչի տոնը միանգամից դիմավորեք իրար հետ։ Համ էլ ես կարծում եմ, որ կուրսից էլ շատ մարդ չի գնալու։ Արա ուրան դե կուրս, կուրս օր օրին գնում ա։ Գոռ, լսում ես ինձ։ Քնել ա։ Քնավ։ Քնավ, մեռնեմ կյանքի։ Վաղը տարվա վերջին օրն ա։ Արա չէ, չի քնե, մտածում ա։ Պիտի հրաժեշտ տամ, վերջնական։ Մտածում ա։ Մի բան է դու մտածի։ Մտածի։ Սրտիդ խփես, երևի արուն չի կաթա, Գոռ, որովհետև Էլենի նման անլվան քեզ արհամարհեց ու քեզ չհաջողվեց մոտիկից զգալ նրա բույրը։ Թեպետ նրանից ինչ բույր, ոնց որ չորացած ծաղիկ լինի, բայց դու դրան էլ էիր համաձայն, եթե ինքը թույլ տար։ Զիաննա ջան, ցավդ տանեմ, էս ինչեր ես գրե ախր։ Մտքիցդ կհանեիր, իհարկե կհանեիր։ Թեկուզ թոշնած, բայց դե ծաղիկ ա էլի։ Հա, էլի։ Յանի դուք է կինոյի հարուստներն եք, հա։ Սառը տեղերում ոնց եք քնում։ Մի հատ պլիտեն ինչ ա չեք միացնում։ Արա, չնայած ճիշտ ա, բախի են ասում դժվար ապրուստ։ Դուս եսի։ Վախ։ Հա, Մերի։ Պապա, յանի ես չէի, ապե։ Լուրջ եմ ասում, մատով չեմ կպել։ Այս մասում սուր ցավ զգացի։ Նոր պաչեմ ասնի։ Հա, անցավ։ Բա ով պաչես, որ չանցնի։ Հա։ Կարող ա երեխու խաղն ա։ Ապե, չհավատաս, ցավը տանեմ, հաստատ երեխու խաղը չի։ Ես այսօր ճշտել եմ Բարսելոնա, Մանչեսթեր խաղն ա։ Մի հատ հələ դու իրան հարսա երեխու համար շուտ չի լը։ Բայց դեռ երեխու համար շուտ չի։ Չգիտեմ, բայց զգում եմ, որ երեխու խաղն ա։ Դե որ այդքան համոզված ես, տար ստավկա դի կրի, ինչ ասեմ։ Հիմա լավ ես։ Հա, հա, կյանքս։ Չգիտեմ ոնց, բայց զգում եմ, որ ինքն է։ Հետաքրքիր է։ Հիմա մենք մենակ չենք։ Իհարկե դուք հիմա մենակ չեք։ Եկա սիրուն բոյով տղեն կողքներդ, մեջտեղներդ պառկած, հələ ավելին ասեմ։ Տղեկ, Ռաֆո, եկեք։ Դու իմ կինն ես։ Լավ, տղեկ, ցրվեք, չի Սպասում ես իմ երեխային։ Իսկ ես պարտավոր եմ քեզ սիրել։ Ապես ինչ ես անում, զգուշ։ Ընկեր ճղլիր։ Ապե կամ, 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 Գոռ, ես քեզ կյանքիցս առավել եմ սիրում։ Իսկ ես ձեր համար սատկում եմ։ Ծալապակասներ։